Ողջույն, հարգելի ուսուցիչներ։ Ինչպես գիտեք, 2025-26 ուսումնական տարում գործածության են դրվելու առաջին եւ չորրորդ դասարանների նոր չափորոշիչները եւ ուսումնական ծրագրերը։ Տիգրան Մեծ հրատարակչությունը մասնակցել է դասագրքերի մրցույթին եւ հաղթահարել շեմը մի շարք դասագրքերի հետ միասին, նաև առաջին եւ չորրորդ դասարանների դասագրքերում։ Հարգելի ուսուցիչներ, երկար տարիներ դուք օգտվել եք Տիգրան Մեծ հրատարակչության Սահակ Հովսեփյան, Աշոտ Հարությունյան, Մայիս Աղաջանյան, Լիաննա Վերդյան դասագրքերից։ Ուսումնասիրել ենք ձեր կարծիքները, ուղարկված ուսումնասիրել ենք ձեր առաջարկությունները եւ մեր նոր դասագրքերում կատարել ենք բավականին փոփոխություններ։ Աշխատանքները, գործնական աշխատանքները բավականին հեշտացվել են եւ ավելի ստեղծագործ են դարձել սովորողների համար։ Բայց դասագրքի կառուցվածքը պահպանել ենք, ինչպես որ նախկինում էր, դասագիրքը ունի ալբոմի տեսք եւ այդ ալբոմի վերջին մասում մենք ունենք դրված թղթեր ավելորդ ծախսերից խուսափելու համար, որպեսզի թղթով աշխատանքների ընթացքում աշակերտները կարողանան օգտվել գունավոր թղթերից։ Աշխատանքային տետրերի կառուցվածքը բաղկացած էր 6 բաժնից։ Այդ բաժինները առանձնացված են առանձին գույներով եւ ունեն իրենց մեջ ունեն նաև QR կոդեր։ Այդ QR կոդերը ուսումնասիրելիս մատչելի կդառնա ուսումնական նյութը։ Բացի աշխատանքային տետրից ունենք նաև մեթոդական ուղեցույց ուսուցիչների ուղղված։ Մեթոդական ձեռնարկը ուներ նաև մեթոդական մաս, որը ուղղված էր այն աշխատանքներին, որոնք աշխատանքային տետրում չեն կատարվում եւ այդ աշխատանքային տետրից դուրս են, եւ օրինակ բերեմ, օրինակ աշխատանքներ, որոնք կատարվում են դրսում, բնական նյութեր հավաքելիս, այգում կամ ասենք դպրոցում շրջելիս, որ ծանոթանան մեզ շրջապատող աշխարհին։ Մեթոդական ձեռնարկում կա նաև թեմատիկ պլաններ եւ դասի պլաններ, որոնք ունեն օրինակելի բնույթ, կարող են սկզբնական մասում ծառայել ձեզ համար որպես սկզբնաղբյուր, դրանից հետո ձեր փորձի հիման վրա դուք կարող եք թեմատիկ պլանները եւ դասի պլանները փոփոխել ըստ ձեր փորձի։ Կա նաև գնահատման համար համակարգ, նոր համակարգն է տեղադրված, որտեղ դուք կծանոթանաք առաջին դասարանում գնահատման նոր համակարգին, եւ այդ նոր համակարգում տրված են նաև սովորողների բնութագրերը, թե ինչպես կարելի է առաջին դասարաններին տեխնոլոգիա առկայից բնութագրել։ Ուրեմն տրված էր նաև գրականության ցանկ, որ դուք կարողանաք օգտվել նաև գրականության ցանկից։ Հարգելի ուսուցիչներ, Տիգրան Մեծ հրատարակչության հետ համատեղ Սահակ Հովսեփյան, Աշոտ Հարությունյան, Մայիս Աղաջանյան, Լիաննա Վերդյան հեղինակների կողմից ստեղծած նոր աշխատանքային տետրը ընտրելու դեպքում համոզված ենք, որ ձեր աշխատանքը կդառնա ավելի հաճելի եւ հետաքրքիր, իսկ ձեր վարած դասերը կլինեն ավելի արդյունավետ։ Սիրելի ուսուցիչներ, մաղթում ենք ձեզ հաջողություններ եւ անսպառ ստեղծագործական եռանդ ձեր դժվարին, բայց հերոսական եւ ազգանվեր աշխատանքում։